Եթե Ապորինի գումար գանձողները շարունակելու են իրենց գործը, դա կարող է հարուցել մեր քաղաքացիների դժգոհությունը եւ այստեղ արդեն գործառույթը իրավապահ մարմիններին է։ Հրավիրած խորհրդակցությունում հայտարարել է Երևանի քաղաքապետ Տարոն Մարկարյանը, նկատի ունենալով ավտոկայանատեղերում աշխատող մարդկանց։ Վարորդները եւ քաղաքացիական ակտիվիստները մինչդեռ դժգոհ են քաղաքապետարանի նորամուծությունից։ Մայրաքաղաքի փողոցները հանձնել մասնավոր ընկերությանը, որը սեպտեմբերի 1-ից 1 ժամ կայանելու համար 100 դրամ է գանձելու վարորդներից, կայանման տարեկան վարձը 12,000 դրամ է։ Վճարում ենք 100 դրամ, նախաձեռնության անդամները տարակուսած են, ինչու են քաղաքային իշխանությունները հանրային տարածքից գումար ստանում առանց քննարկումներ անցկացնելու։ Ակտիվիստները 3 մասշտոցի պուրակում հավաք են կազմակերպել, քննարկել խնդիրը եւ, ինչպես փոխանցեց նախաձեռնության անդամներից Սևակ Մամյանը, դիտարկել են բոյկոտի տարբեր եղանակներ։ Առաջնային քայլը երիտասարդները հրճակում են պարտադրել, որ այս համակարգը չաշխատի, հետո միայն քննարկումներ սկսեն։ Եթե ճանապարհահատվածի ինչ-որ հատված քաղաքապետարանը կանադրի մասնավոր սեկտորի ինչ-որ ներկայացուցիչի սեփական բիզնեսը զարգացնելու համար, դա անուղղակիորեն իրավունք է տալիս ցանկացած քաղաքու փողոցի ցանկացած տեղում իր ցանկացած վայրում կառնելու իր ավտոմեքենան։ Այսինքն չի բացառվում, որ վարորդները որոշ ժամանակ սկսեն փողոցի հետ մեջտեղ ուղղակի կառնել նշան փողոքից։ Հիշեցնեմ, մրցույթում շահած Parking City Service-ը ավտոկանգառներից ստացվող եկամտի 70%-ն է տնորինելու։ Սևակ Մամյանը մատնացույց է անում քաղաքի մյուս վճարովի ավտոկայանատեղերը։ Գոնե ինչ-որ ծառայություն են մատուցում, մարդիկ հսկում են տարածքը, օգնում վարորդներին։ Գործ ունենք պայմանավորվածությունների հետ, այսինքն քաղաքապետարանի մյուս կողմից ծանոթ բարեկամ սկզբունքով ինչ-որ մեկի եւս մի անգամ հանրության լաշվից է հարստացնել այս խնդիրը։ Պատրաստի հաշվանդապատ փողոցը ընդամենը կամիր գիծ են քաշում ու կամերա են դնում օդից փողտով։ Ավականու բարև Երևան խմբակցությունը ուսումնասիրում է իրավական հիմքերը, ինչպես են մայրաքաղաքի կենտրոնական փողոցները հանձնվել մասնավորին, կամ ասենք ճանապարհային ոստիկանությունից բացի, ինչպես կարող է որևէ այլ այնել մասնավոր ընկերությունը տեսանկարահանել եւ տուգանել վարորդներին։ Ընդդիմադիր խմբակցության անդամ Դավիթ Սանասարյանը եւս կարծում է, որոշումը անհապաղ պետք է կասեցվի։ Որոշակի տարածքներ, ստորգետնյա տարածքներ, ինձ թվում է կարող են անել, բայց որ անիմաստ այս լուծումներով փորձեն իբր կանոնակարգելը, կարծում եմ, որ ճիշտ չի եւ պետք է վերանայվի այս մտածումը։ Ինչ որ մասնավոր է Հարստանում քաղաքացիների վանաշում։ Այս նախաձեռնության հասցեատերերը, վարորդները եւս գոհ չեն քաղաքային իշխանությունների այս քայլից։ Շատերը համոզված են ապայի եւ տեղզնման օրինակով, սա էլ հերթական տարեկան տուրքն է դառնալու։ Բաղը միշտ կան կասեն, որ կային մեկ ու պետք է կան աստեղ դեր փոխտաս։ Ինչ ուզեն են կան, ախ, ես պետությունս ամեն ինչ հնարավոր է։ Ինչ չի, աննանը չհավատացի բնարավոր։ Ինչ վատբան կա դրա մեջ, որ պետք է կան։ Ասեմ, ինչ վատբան կա։ Եթե ես խանութի տերն եմ, գայսեմ աշխատանքի կայնացնեմ, չէ՞, այդքան ժամվամա ես այդքան փոխտամ, դու չի որ։ Մեր երկիրը չի հասել այն կատեգորիային, որ պետք է ճամփի համար փոխտան։ Թող մարդկանց մասին մտածեմ, որ սա լքում են, այն ինքը թող գնում։ Հիմա ինչ-որ ծառայություն ձեզ մատուցում են, որ գումար են գանձում։ Ոչ մի ծառայությունը չեմ մատուցում, ոնց էլ չեմ մատուցում, ո՞ն է ծառայությունը։ Կոպտի օկտավեք ստիված, ոնց որ բոլորը նասել են։ Խուսափում ենք 100 դրամ վճարը, զիվիճակի չենք ու մնաց 5000 դրամ։ Բնականաբար որ դի խուսափես։ Տուգանքից նկատում։ Տուգանքից։ Խոս։ Համար մատուցում չկա ոչ բան։ Դրանք գիզնա գծած այդքան բան, ոչ մի բան քեզ է վճարացնել, հետո առաջ դու կամ խփեցիր, կամ չխփեցիր, կամ ավտոմեջից մի բան կորավ, պես ոչ մի բան չկա, բացառում։ Ասֆալտի համար փող եք մտցնում, որ ցտեք կայնեմ, ինչ արժվեմ։ Փողը քիչ է, ուզում ենելի վաստակեն այդ մարդը։ Մենակ մարդն է, որ ագահ է, ինչքան շատ փող ա ունենում, այնքան հա ուզում է ավելացնի այդ փողերը։ Միլիոն, 2 միլիոն դարձնի, միլիարդը 10 միլիարդ ծածկի, դրա համար էլ միջակն է։ Parking City Service-ում հակադարձում են բոլոր քննադատություններին։ Ընկերության տնօրեն Վազգեն Հարությունյանը պնդում է, վարորդներին միայն ասֆալտը չեն վաճառում, մեծ ներդրումներ են արել, որակյալ ծառայություններ են մատուցելու։ Տեղադրվում է ամբողջ Երևան քաղաքով 1.500 համակարգ էլեկտրոնային, որը ամբողջովին իրականացվելու է առանց մարդկային գործոնի, տվյալ տրանսպորտային միջոցների եւ տվյալ վճարովի ավտոկանատեղերի նկատմամբ հսկողություն։ Մենք պատասխանատվություն չենք կրում վնասի կամ ինչ-որ պատահարի դեպքում, բայց մենք պատրաստվում ենք տրամադրել բոլոր դիմումատուներին համապատասխան տեսանյութ, որոնցով իրենք կարող են առաջնորդվել դիմել համապատասխան մարմիններին։
Կարմիր նշագծերին զուգահեռ Երևանում շարունակում են վարորդներից գումար գանձել դեղին բաճկոններով աշխատողները։ Ամիսներ առաջ էր քաղաքապետարանը խիստ ցուցում տվել բոլորին գրանցվել ու հարկային դաշտ մտնել։ Parking City Service-ի տնօրենը խոստանում է, սեպտեմբերից վարորդները միայն գծանշված վայրերում կվճարեն։ Դրանց հետ արդեն լուրջ աշխատանքներ են տալվում, համապատասխան իրավասում մարմինները կզբաղվեն, որպեսզի ապօրինի դրամաշնորհությունը ու ժամանակի ապօրինի գործունեությունը կանխելու համար։ Մինչ այդ քաղաքացիական ակտիվիստները տրանսպորտի թանկացման օրինակով ավտոկանգառային անհնազանդություն են հայտարարում, պայքարի կարգախոս հրճակելով չենք վճարելու անօրինական ավտոկանգառների համար։